Քաղաքական իշխող մեծ ամասնությունը հերթական անգամ թույլ չտվեց, որ ընդդիմության կողմից նախաձեռնված հարցը մտնի նստաշրջանի օրակարգ և քննարկվի նիստում։ Ազգային ժողովի հերթական քարորյան մեկնարկել է ընդդիմության հենց այս հիշեցմամբ։ Որպես ազգային ժողովի նախագահ, չեք գտնում, որ ձեր կուսակիցների այս պահվածքը ուղղակի հայկական պարլամենտարիզմը ոչնչացնելուն միտված քայլ է։ Ալեն Սիմոնյանն էլ որպես պատասխան իրենց քաղաքական ուժին ուղված մեղադրանքը վերահասցեագրել է խորհրդարանական ընդդիմությանը։ Որպես ազգային ժողովի նախագահ գտնում եմ, որ պարլամենտարիզմը ոչնչացնում է նիստերին չգալը։ Ընդդիմությանը տրամադրված Դոնթի Բանաձեզով հանձնաժողովների ղեկավար մարմինները չձևավորելը։ Արտվիկ Մինասյանն էլ ասել է, երեք իշխող խմբակցությունը կամայական մոտեցմամբ դեմ է քվեարկել ՀԱԿՎ նախաձեռնությանը, հետո կրկնել է երեկվա միտքը, թե իշխանությունը չի կատարում նախընտրական խոստումները։ Հանրության համար առաջին հերթին կարծում եմ անհրաժեշտ է ունենալ մի իշխանություն, որ իր նախընտրական խոստումները կատարում է։ Ինչ վիրավորանք ասեք, ասեցիք մեր ընտրողներին։ Մեզ ինչ վիրավորանք, ինչքան վիրավորանք կար ընդհանրապես օգտագործեցիք, այնքան արեցիք դա, որ նույնիսկ վիրավորանք բառը իր իմաստը կորցրեց։ Ի վերջո ՀԱԿՎ-ի նախագիծը իշխող խմբակցությունը չընդունեց, որ փրկի ընդդիմությանը, ճակերտները բացեց Ալեն Սիմոնյանը։ Ձեր ընկալմամբ ենթադրենք, եթե այս օրենքը ընդունվեր, մեր դաշնակից Ռուսաստանի դաշնության նախագահին դատելու էինք Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու համար։ Ներկայացված նախագիծը որևէ խնդիր չի լուծելու, ընդհակառակը ստեղծելու է նորերը։ Այս դիտարկումից բացի Հայկ Կոնջորյանը ընդդիմությանը նաև կարևոր հանգամանքները չմոռանալու ուշագրավ մեթոդ հուշեց։ Ձեր կողմից այդքան փառաբանված իշխանությունը, ղեկավարությունը լուծարեց Լեռնային Ղարաբաղը։ Մարկեսի բանը հիշում եք, չէ՞։ 100 տարվա մենությունը, երբ որ հիշողությունները կորցնում են, վերջում գրում են քաղաքում, ամեն ինչ գրում են, որ հանկարծ չմոռանան։ Հիմա դուք գրեք, որ չմոռանաք ձեր համար։ Ընդդիմության մտածողության եւ իրականության մեջ դիսոնանս կա, ու թերևս դա է ստեղծվածի պատճառը, ասել է Հայկ Կոնջորյանը, որի ելույթով էլ ավարտվել է մտքերի փոխանակությունը։